Հուլիսի 19-ին ոստիկանների և մերտականների միջև եղած վախումի հետևանքով 9 հոգու կալանավորել են։ Այս 4 ամիսը մենք նոր հոգեակցիաներ ենք անում նախագահականում տարբեր վայրերում։ Մեզ ուղղակի դիմումն ամակ է գալու միջնորդություն վերանայել գործը և մեղ պատիժ կիրառել, այսինքն նրանք այդ մեղ պատիժ արդեն կրել են, 4 ամիսը կալանավորված են։ Այսօր եկել ենք Կարեն Կարապետյանի խնդրելու մեզ օգնի ազատ արձակել մեր տղաներին։ Ինչ որ տեղից արձագանք եղել է։ Այո, եղել է գլխավոր դատախազությունից, Երևան քաղաքի դատախազությունից, ուղղակի միջնորդություն վերանայել, որպեսզի մեղ պատիժ կիրառեն։ Այսինքն այդ մեղ պատիժ արդեն նրանք կրել են, 4 ամիսը կալանավորված են։ Նրանց վրա դրված է 316-ի 2-րդ մասով 5-ից 10 տարի ոստիկանների ծանր վնասվածք պատճառելու համար, բայց ոչ մի ոստիկան չկա տուժված։ Ձեր հարազատ ամուսինը ով է ինքը։ Հրաչ Գոյաջան։ Ով է ձեր ամուսինը։ Զեյթունյան Էդուարդը։ Ես կինն եմ Լալա Բերձեցյանը, որովոր ինքը ինքնակամ էլ գնացել է, ներկայացել է, ոչ իրան բերմանը ենթարկել, ոչ էլ խաբերությամբ իրան տարան, մի ժամ հետը զրուցելու բան ունենք, տարան ու այլևս բաց չթողեցին։ Եվ հիմա այստեղ ինչ պահանջով, ինչ պահանջով, որ արդեն ինքը 2 ամիս ավել ձերբակալված է իր նախնական կալանքից, 2 ամիս ավել նստած է, ոչ բաց են թողում, ոչ հաստաբանի միջնորդությունները, դատավորը մերժում է, բայց առանց հիմքերի, առանց պատճառաբանելու ինչու։ 4 դատական նիստը դրանցից ոչ մեկից է, նորմալ դատական նիստ չեն անում, ժամը 4-ին սկսվա, 6-ին իհարկե պտի պակվի դատարանը, աշխատանքային ժամը լրանում է, նրանք չեն էլ մտածում, որ 9 ընտանիք ծայրահեղ ծանր վիճակում է, նրանք արդեն եզր չկա իրականում, ես մնացել եմ անչափահաս երեխու հետ անտեր, բլբլված մի հատ քանդրված տան մեջ եմ ապրում, որ շուն անգամ դե չի ապրի, թող բաց թողեն իմ ամուսնու, կաշխատի ինձ ապահովի իմ երեխու հետ, արդեն իմ երեխեն ամեն ինչ իր հոգեկան խնդիրներ ունի, դպրոցից ինձ արհազանքա, որ երեխեն արդեն շատ վատ վիճակի մեջ է, տիրություն արա, ինչքան կարող, մենք մեր երկրի մեջ ուտով կալանավոր կլինք, ոչ խոսքի իրավունք, ոչ ապրելու, ոչ գործ ունենք, ոչ մի բան, մարանի սպանում եմ ինք մեր տների մեջ, մեզ սպանում ենք։